Բարի լույս, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ինչպես տեսնում եք, այգում եմ։ Ինչու եմ այգում։ Ուրեմն Ամերիկա Աննա քուրիկիս հետ էի խոսում, ցույց տվեցի Հովուլին իմ նվիրած, որ ինձ նվիրել էր խատուտիկները, ու ինքը ինձ խորհուրդ տվեց, որ շատ օգտակար է, որ կարող եմ քաղել կամ չորացնել, կամ սենց տարբեր ձևերով իրենց կարող ենք օգտագործել, ու ինքը ունի շատ օգտակար հատկանիշներ։ Ու ինձ ուղարկել է մի հատ վիդեո, որ ոնց է հենց մի հատ աղջիկ սենց քաղում այս գլխիկը սենց մաքուր տեղից ու հենց այտենց ուտում, ու խոսում է արմատների ու ցողունի մասին, որ իրենց կարող են կտրատել, եռացնել, խմել կամ պահել, չորացնել, մի խոսքով։ Ուրեմն Աննա քուրիկս, վիդեոս քո համար եմ հատուկ նկարում։ Նայ, ես այսենց քաղելու եմ հեսա, պատրաստված եկել եմ կյանքս։ Այսենց քո խորհուրդով, այսենց կհավաքեմ, կչորացնեմ։ Այ սարդը փախա վրայից, նայեք, նայեք սարդը։ Ու կօգտագործենք, ինչի չէ։ Հեսա ես կլվանամ, մի հատ կփորձեմ ես ինքս սենց ուտել։ Հիմա չեմ բանանի առանց լվանալ, բայց մի հատ ասեցի փորձեմ։ Ահա, էս էլ իմ Աննա քուրիկիս լավ են, որ օգտակար խորհուրդները։ Եկեք կիրառենք։ Խելացի մարդկանցից վերցնում ենք լավ խորհուրդները ու օգտագործում ենք մեր կյանքում, քանի որ դրանք օգուտից բացի վնաս չունեն։ Դե ինձ սրտիկս տեսար, ոնց հելա ու սկսեցի անեմ։ Կգրես կոմենտում։ Մեկնաբանության մեջ կգրես։ Սենց հավաքելու եմ հիմա։ Լիքը կա այգում։